Արդեն մի քանի շաբաթ մուլտիվելնես սպորտային ու ժամանցային համալիրն ընդունում է առողջ կենսակերպին հետևող իր հարյուրավոր այցելուներին։ Համաշխարհային լավագույն բրենդների գերժամանակակից մարզասարքերը բարձր որակավորում ունեցող մասնագետներն ու բարձրակարգ սպասարկումը օրեցօր գրավում են նոր հյուրերի։ Յուրաքանչյուր օր առավոտյան 7-ից մինչև ուշ-գիշեր մուլտիվելնեսում հնարավոր է ոչ միայն մարզվել եւ ունենալ կատարյալ մարզավիճակ, այլև կտրվել առօրյա հոգսերից ու խնդիրներից։ Այսօր նորաբաց մարզահամալիր էր այցելել նաեւ հայկական սպորտի լեգենդ 20-րդ դարի լավագույն հայ մարզիկ օլիմպիական չեմպիոն Ալբերտ Ազարյանը։ Հայկական սպորտի կենթանի լեգենդը, ով մշտապես լավ մարզավիճակում է նախ շրջեց գերժամանակակից մարզասարքերով զինված մարզահամալիրում, ապա նաև անձամբ փորձարկեց մարզասարքերը։ Օլիմպիական երրագի չեմպիոնը նաև կատարեց ազարյանական խաչի վարժությունը։ Ալբերտ Ազարյանը նաև ուժերը փորձեց բրոնզկամարտի մարզադալիճում։ Հայկականն ինչու՞ չէ նաև համաշխարհային սպորտի կենթանի լեգենդը պարզապես հիացած էր մարզահամալիրի հնարավորություններով։ Օլիմպիական երրակի չեմպիոնը նշեց, որ բազմաթիվ երկրներում է եղել, բայց Գագիկ Ծառուկյանի կառուցած այս մարզահամալիրի պես կառույց ոչ մի երկրում չի տեսել։ Շատ սիրելի Գագիկ Ծառուկյանի հնարավորությունն ավ որտա ստեղծել այս բանը։ Եվ ձեզ ասեմ, որ ոչ մի պետությունում այսպիսի բան դու չես տեսնի։ Գիտեք, ես արդեն 87 տարեկան եմ եւ ամբողջ կյանքը սպորտի ասպարեզում եմ, հասկացրել, բայց այսպիսի հնարավորություն, այսպիսի պայմաններով դալիճներ ես չեմ տեսել։ Սա շատ մեծ առավելություն է մեր հայ ժողովրդի համար, եւ ես թվում եմ, որ մենք բոլորը պետք է մեծ հոգով տրամադրված կարողանանք այստեղ մարզվեն եւ առողջ լինեն։ Ալբերտ Ազարյանը ծանոթացավ նաև լողավազանի պայմաններին։ Օլիմպիական չեմպիոնի համար նաև առողջ նախաճաշ էր կազմակերպված։ Առհասարակ մուլտիվելնեսում առանձնահատուկ ուշադրություն է դարձվում ճիշտ սննդակարգին։ Ֆիթնես սրճարանը այցելուներին առաջարկում է առողջ ու սպորտային սննդի բազմազան տեսականի՝ սպիտակուցներով, ացխաջրերով ու օրգանիզմին անհրաժեշտ հանքանյութերով համալրված ուտեստներից մինչև էներգետիկ կոկտեյլներ ու հաշվարկված կալորիաներով անհատական սննդակարգ։ Վերջում օլիմպիական երրակի չեմպիոնը նաև զրուցեց մուլտիվելնեսում մարզվող հյուրերի հետ, ապա նաև ինքնագրեր բաժանեց եւ սանակարվեց։ Առողջ ապրելակերպը գնահատողների համար Ալբերտ Ազարյանը լավագույն կերպարն է։ Մարտով սեփական օրինակով է ապացուցում, որ մշտապես մարզվելով նույնիսկ 87 տարեկանում կարող ես առույգ ու առողջ լինել։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։